շնորհակալություն։ Պարոն Ավինյան, իմ հարցը ձեզ է ուղղված։ Դուք բյուջեի կատարողականից գոհ եք եւ եթե մենք գնահատենք 10 բալային համակարգով ձեր գոհունակությունը, քանի բալ կգնահատեք այս բյուջեի կատարողականի վերաբերյալ։ Հարցս պարոն Ավինյանին է, եթե չունի Դա դուք պատասխան։ չեք որոշում, պարոն Այս ես եմ որոշում, չեմ էլ ուզում լսել։ Դուք լռում եք եւ լսում եք ինձ, պարոն Մանուկյան։ Դուք ստացել եք նախազգուշացում, դուք զրկվում եք խոսքից։ Հարց կարող եք տալ զեկուցողին։ Եթե ավագանու կարգը կարդայիք, դուք կիմանայիք, որ հարց կարող եք տալ զեկուցողին, զեկուցվող հարցի վերաբերյալ։ Ձեր պահվածքը, եթե ձեզ էլի եմ ասում, այս ձեր պահվածքով ինչ որ բան եք ուզում ապացուցած լինեք, ոչ մի բան չի ստացվում, դուք էլ խոսքից զրկվում եք։